Զրույց։ Այն չի ասած շարունակելով գործընկերների թեման կուզենայի այսպես մի հարց տալ։ Այննակ Վարչապետը վերջինել է հայտարարել, որ ՀԱՊԿ-ն դուրս է գալիս Հայաստանից, բայց Արտուշ Նախարարը ասել է, որ մենք շարունակում ենք ՀԱՊԿ-ի հետ համագործակցությունը։ Այս տեքստում ինչ կասակ։ Ներոցունի իհքե, բայց Վարչապետի այդ միտքը ես կարծում եմ դուք չեք անցալել այնպես, որ այնս Yeah. իրերը հավաքում եւ գնում են հապկը։ Վարչապետը շատ կոնկրետ է արտահայտել, խոսքը վերաբերում է նրա մասին նրան, որ մենք բազմիցս արտահայտել ենք մեր դիրքորոշումը Հայաստանի Հանրապետության souverain տարածքների օկուպացիայի եւ ուրեմն Հապկի արձագանքի բյաբերিয়াল եւ վարչապետի միտքը սրա մասին, երբ որ Հայաստանի Հանրապետության իշխանությունների հասցեին, օրինակ, թե ներքին, մեր ներքին, ուրեմն լսարանից, ընդդիմությունից, ընդդիմության կողմից հնչում են մեղադրանքներ, որ այ դուք ը, նեղացրել հապքին, դեմ, են, շարնակ, և, եք Հապկին կամ չգիտեմ եւ այլն եւ այդպես շարունակ, այս համատեքստում է վարչապետի միտքը, երբ որ մեղադրանք է հնչում, որ Հայաստանը դուրս է գալիս Հապկից, ոչ, մենք արձանագրել ենք, որ Ադրբեջանի կողմից օկուպացված են Հայաստանի հանրապետության սուվերեն տարածքները։ Մենք հապ կան վտանգային համակարգի անդամ ենք։ Չի հնչել կոնկրետ քաղաքական գնահատական այս օկուպացիայի վերաբերյալ եւ արչապետի միտքը։ Սրանա վերաբերյալ որ ոչ թե տպագրությունը նրա մասին չէ որ Հայաստանն է դուրս գալիս հապկից, այլ հակառակը, սա մասինն է միտքը եւ ես խնդրում եմ որ սա ոչ թե այս ուղիղը ըն, անցնալ եք, այլ անցնալ եք որպես ուրեմն միտք, որը բնորոշում է այն իրավիճակը, որը գոյություն ունի այսօր ուրեմն Հայաստանի ցամաններին եւ հապկի ուրեմն արձանագրում, շնորհակալ եմ։ Ես Միբան իմ կողմից, ես Միբան ավելացնեմ ըստ էության 2021 թվականի մայիսից, մինչև հիմա մենք ունեցել ենք 3, այսպես ասած, խոշոր ներխուժում Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածք եւ 3 դեպքով ըստ էության հապկը չի եկել Հայաստան եւ մենք ասում ենք որ ՀԱՊԿ դուրս է գալիս Հայաստանից մենք դեռ պետք է արձանագրենք որը կի Հայաստան չի հասել այդպես էլ ՀԱՊԿ եւ բացակայում է ՀԱՊԿ Հայաստանից դա է ողջ խնդրը եւ մտահոգությունները այն մասին որ Հայաստանը դուրս կգա ՀԱՊԿից չի դուրս գա ՀԱՊԿից սին են ամբողջությամբ որովհետեւ ՀԱՊԿ դեռ պետք է գա Հայաստան որ հասկանանք ոնցո դուրս է գալիս ինքը Հայաստանից որովհետեւ Հայաստանը այդպես էլ չի հասնում ամ խնդրեմը բայց այո արտաքին գործերի նախարարը ասում եմ մենք շարունակում ենք համագործակցությունը որովհետեւ մենք այդ հանդերձ մեր հուսերը չենք կորցնու որ այդ անվտանգային համակարգը հայաստանի հետ կապված այդ հանդերձ ռազմական փորձողությունները գործողություն կարող է ձեռնարկել եւ այդ դրան են ուղված հետագա համագործակցության աշխատանքները Верքին հարցը կարջելի ժամանակ չկա խնդրում եմ կարջ։ Հենց նույն հարցն էի ուզում տալ։ Իսկ բարձր է կապքի ձեր գործընկերներից ինչու են գալիս այն ամենայնիու ինչու են եկել տարբեր գործընկերներ։ Ես կարծում եմ այս մասով բավական բաց եւ բաց գործընթացը տեղի ունեցել Հայաստանում է, ուրեմն ՀԱՊԿ-ն ի՞նչ տեղի ունեցել։ Մենք հրաપરાկային մեր դիրքորոշումներն ենք հայտնել մեր ռուս գործընկերներն են, օրինակ՝ դիրքորոշումն արդեն ՀԱՊԿ-ի այլ անդամ պետություններն են իրենց դիրքորոշումներ հայտնել։ Ես չեմ ուզում այդ ձեր հարցին հստակ մեկնաբանություն տալ, ինչու՞ չեն եկել։ Այսpaին մենք որպես Հայաստանի Հանրապետության իշխանություն արձանագրում ենք, որ Կնտ կա հստակ քաղաքական գնահատական հապ կանվտանգային քառուցի կողմից հա կանթան պետություն Հայաստանի սուվերեն տարածքների օկուպացիայի բերյալ Ադրբեջանի կողմից թե դե ինչու չկա տե ինչու չեն գալիս, այսինքն եթե մինչեւ քաղաքական կաղա, գնահատականը չհնչի, հետևած չի կարող լինել դրան համարժեք գործողություն։ Ձեր հարցը երևի ավելի ճիշտ կլիներ ոչ թե ինչու չեն գալիս, այլ ինչու չկա դեռևս քաղաքական գնահատական։ Այս հարցի պատասխանը մենք դեռ չունենք, դրա համար էլ արտաքին գործերի նախարարությունը եւ այլ համապատասխան գերատեսչությունները շարնակում են աշխատել հապկի հետ, որբեսի այս քաղաքական գնահատականը հնչի։ Շնորհակալություն։ Շնորհակալություն ժամանակն ավարտվեց։